Par Kristusin. Ամեն. Շնորհակալ եմ Տեր Օջից, որ Տերը եւս մեկ հնարավորություն տվեց իր արչեւ հավաքվելու եւ իր Սուրբ խոսքով կիսվելու ձեզ հետ։ Աղոթել եմ Տեր Օջը շատ անգամներ, որ Տերը տակ երակուր համապատասխան եւ այսօրվա վերաբերյալ Տերը ասի խոսք ձեզ ամենքի։ Եվ այս օրերի ընթացքում Տերը իմ սրտից մեջ դրեց, որ խոսանք մի հետաքրքիր թեմա, որը ամբողջ աստվածաշնչի ընթացքով սկսած ելից գրքից մինչև հայտնություն շարունակվում է։ Եվ եթե մենք ուշադրություն դարձնենք, դա սկսվում է հենց աստվածաշնչի սկզբից, ծննդոց գրքից։ Ամբողջ աստվածաշնչը դա մի միտք է, մի միտք։ Եվ մեզանից ամեն մեկը պիտի ընկալի, որ աստված ունի մի թեմա, այդ թեման վերաբերվում է Հիսուս Քրիստոսին եւ դա վերաբերվում է մեր փրկությանը։ Ամեն անգամ մենք խոսում ենք փրկությունից, փրկություն, եւ չեն գիտակցում այն մեծ դատաստանը, այն հավետելական դատաստանը, որից որ Աստված ազատում է այն մարդկանց, ովքեր մանուկի նման անկեղծորեն իրենց սիրտը բացում են իր խոսքի առաջ հավատքով։ Թող Տերը օգնի մեզ, որպեսզի մենք ընկալենք Աստվածը։ Աստված ծննդոց գրքի մեջ ստեղծեց մի ժողովուրդ։ Մոտավորապես 75 հոգով նա տեղափոխեց այդ ժողովուրդը Եգիպտոս, եւ այնտեղ արդեն ինչպես գրված է Աստվածաշնչի մեջ, Փարավոնին որպես հայր դրել էր Հովսեփին։ Հովսեփը հոգևոր հայրություն էր անում Փարավոնին եւ ամբողջ Եգիպտոսին։ Եվ Հովսեփի միջոցով Աստված արեց այնպես, որ բարենպաստ պայմաններ ստեղծեց, որ Իսրայել ժողովուրդը աճի ու բազմանա։ Մոտավորապես 400 տարի հետո թույլ տվեց Աստված, որպեսզի նրանք լինեն ստրկության մեջ։ Ստրկություն, որի ժամանակ նրանք չմոռացան իրենց Տեր Աստծուն։ Մեծագույն փաստարկը սա հետևյալն է, որ երբ որ Մոսեսը փախավ Մադյամի երկիրը, եւ երբ որ անցան եւս 40 տարիներ, եւ Մոսեսը որպես հոգեոր առաջնորդ պատրաստ էր, որպեսզի Իսրայելին Եգիպտոսի ելեցի տակից անի, նա չէր ուզում գնա եւ ասեց, ես խոսել չգիտեմ, Աստված մի փաստարկ բերեց։ Նա ասեց, միթե քո եղբայր Ահարոնը խոսել չգիտի։ Այսինքն Ահարոնը շատ զարգացած էր խոսքի մեջ։ Ահա նա դուրս է գալի քեզ ընդառաջ անապատում։ Այսինքն Ահարոնը պիտի դուրս գար ընդառաջ Մովսեսին։ Որտեղից այդ ինֆորմացիան Ահարոնին։ Որտեղից այդ ինֆորմացիան, որ նա պիտի դուրս գար 40 տարի հետո հանդիպելու Մովսեսին։ Այսինքն այդ ժողովրդի մեջ, անկախ իրենց ստրկական վիճակից, որտեղ իրենք որպես ստրուկներ ճռնչում էին ամեն օր, կար մարգարեական հոգի, որը նրանց մեջ մնում էր։ Այսինքն դրանք ունեին կապ Աստծո հետ։ Բազմաչաշար Իսրայել ժողովուրդ։ Աստծո անդրանիկ։ Ամեն մեկը ունեք ընտանիք։ Եվ ամեն մեկի ընտանիքի մեջ կան զավակներ։ Եվ այն ընտանիքում, որտեղ որ ծնվում են անդրանիկ տղաներ, եւ մենք նկատում ենք, որ այս անդրանիկ տղայից հետո ծնվում են այլ տղաներ, բայց չգիտես ինչի, ընտանիքը միշտ այդ մեծից, այդ անդրանիկից անդադար պահանջներ ունի։ Նույնիսկ երբ որ նա փոքր է, բայց իր փոքր եղբայրները իր հետ միասին այդ փոքրից, չգիտես ինչի, մարդը ակամա անկախ իրենից ավելի պահանջներ ունի, քան թե մյուս եղբայրներից։ Բայց եթե նայում ես իրականության մեջ, սա կլինի 5 տարեկան, նրանք ասենք 3 տարեկան։ Բայց 5 տարեկանից երեխայից դու ինչ ես սպասում։ Բայց երբ որ նայում ես քեզ, չգիտես ինչու քո ներսում մի բան կա, որ քեզ ստիպում այդ 5 տարեկանից ավելի պահանջես, քան 3 տարեկանից։ Ու արդեն մեծի նման նրա հետ զրուցում ես, ձայնդ բարձրացնում ես, ինտոնացիա փոխում ես։ Այսպեսին էր Աստված Իսրայել ժողովրդի նկատմամբ, այդ սքանչելի ժողովրդի։ Իսրայել ժողովուրդը, որին Աստված անվանեց իր անդրանիկը, որպեսի Իսրայելով տարածի ամբողջ աշխարհի մարդկության վրա այն փրկությունը, որը պատրաստել էր։ Իսրայել ժողովրդին բազմահազարանոց նրա բանակը միայն իսրայելի ուժեղ տղամարդիկ 600,000-ից ավելի էին, 600,000-ի չափ էին, Աստվածաշնչը ասում է, բացի խռնիճարան ժողովուրդը, որոնք դուրս եկան դրանց հետ, որ Աստված հանեց նրանց Եգիպտոսի լծի տակից։ Եվ տեսեք,
Եթե մաթեմատիկական պրոգրեսիան վերցնենք, մոտավորապես 3 միլիոն մարդ, որ Մովսեսը առաջնորդեց այս ժողովրդին։ Ահա այս ժողովրդի համար հարկավոր էր մի բան, որ սրանց միաբանության մեջ պահի։ Աստված դրեց օրենք, օրենք, զարմանալի գեղեցիկ օրենք, եւ այդ օրենքների մեջ կային 3 տոնակատարություններ, որոնք որ Աստված այդ օրենքներով պահանջում էր, որ ամեն մի տղամարդ, ամեն մի արու զավակ տարին 3 անգամ պիտի գար Երուսաղեմ այդ տոնը տոնելու։ Տարին 3 անգամ, մոտավորապես 2500 տարի, մոտավորապես այդքան ժամանակահատվածով Աստված Իսրայելին պահում էր միաբանության մեջ։ Դուք պատկերացնեք, եթե 2 տղամարդ իրար հետ վիճացեն, 2 իսրայելցի իրար հետ վիճացեն, եւ նրանք իրար հետ չեն խոսում, նրանք իրար հետ չեն բարևում, նրանք իրար հետ այսպես խոսած չունեն, բայց այդ ճանապարհին նրանք գնում են դեպի Երուսաղեմ, որովհետեւ X ժամանակահատվածում պիտի իրենք մատուցանեն իրենց տոնակատարությունը, իրենց պաշտամունքը։ Դա մի ճանապարհ էր դեպի այդ երկրպագությունը, որտեղ որ մարդիկ հաշտության ճանապարհ էր, Երուսաղեմը միաբանության ճանապարհ էր, որտեղ մարդիկ միաբանվում էին, նորից հաշտվում իրար հետ։ Զարմանալի մի օրենք, որտեղ որ Իսրայելին անդադար պահում էր միաբանության մեջ։ Եվ Աստված ուզում էր, որպեսզի այսպես ամբողջ ժողովուրդները, որոնք ընդունում են Աստուն, նրանց պահեր միաբանության մեջ, որն էր այդ բանը, որով սա պիտի կատարեր։ Աստված Մոսեսին հրամայեց, որ ինքը կառուցի մի խորան։ Սա կոչվում էր ժողովրդի խորան։ Խորան, ուր այդ 3 միլիոնանոց ժողովուրդը պիտի կարողանար գար, որպեսի, եթե ուզում էր լսի Աստծո ձայնը, եթե ուզում էր հանդիպի Աստծուն, եթե ուզում էր իր հոգին պատասխան ստանա, նա պիտի գար ժողովրդի խորանի մոտ, որպեսի Աստծո հետ հանդիպի։ Մեր նպատակն է այստեղ հավաքվելը, մեր միակ նպատակն է Աստծո ձայնը լսելը։ Մեր նպատակն է Աստծո հետ հանդիպելը, մեր նպատակն է Աստծոս բան ստանալը։ Մենք ճիշտ է իրար հարգում ենք, բայց ինչի ենք հարգում, որովհետև Քրիստոսին ենք իրար մեջ տեսնում։ Մենք կարոտում ենք իրար, բայց ինչի ենք կարոտում, որովհետև Քրիստոսին ենք տեսնում իրար մեջ։ Մեր միաբանությունը ինչի մեջ է։ Մենք տարբեր մարդիկ ենք, տարբեր մարդիկ, տարբեր ձևով, տարբեր հագնվածքով, տարբեր դաստիարակությամբ, տարբեր ընտանիքներից, բայց մենք ունենք մի միաբանություն, մի բան, որի անունն է եկեղեցի, մի շատ գեղեցիկ բան, որը Սուրբ Աստծո, Սուրբ Որդի Հիսուս Քրիստոսի Սուրբ Արյան գինն է։ Եթե մենք ընկալում ենք, թե ինչ մեծ գին է, որ ունի եկեղեցին, մենք սկսում ենք ամեն մի անդամին եկեղեցու գնահատել։ Եվ այսպես Աստված հրաման տվեց Մովսեսին, որ նա կառուցի ժողովրդի խորանը։ Ժողովրդի խորանի ամբողջական մի նպատակը, հետաքրքիր մի բան էր, որտեղ որ Աստված պիտի ընդուներ զոհաբերությունները, այսինքն դա միջոց էր, որով այդ զոհաբերությունը բարձանում էր Աստծուն։ Շատ անգամ, երբ որ ես ու դու ընկնում ենք մի տկար վիճակի մեջ, եւ չգիտենք ինչպես զուզգանք այդ տկար վիճակից, մենք կարիք ենք ունենում մեր եղբայրների եւ քույրերի, կոնկրետ նրանց աղոթքերի, նրանց ծոմապահությունների, նրանց հոգեբանական, այսպես ասած, մեր օգնությանը։ Եվ սա ճշմարիտ բան է, որովհետեւ այն շինությունը, որը կառուցում է Աստուք կողմն է, այդ շինությունը առանց մի քարի կատարյալ լինել չի կարող։ Վերցրեք պատի վրայից, հանեք ցանկացած քար, լինի անկյունաքար, լինի մեջտեղի քար, տակից կամ վերևից, այդ շինությունը կատարյալ լինել չի կարող։ Մենք հայերս զարմանալի մարդիկ ենք, 500 գանի շենքերում կարողանում ենք գնանք այդ քարերից մեկը տանից հանենք ու հեռախոս դնելու տեղ սարքենք, հետո 2 հատ քար պատից հանենք, հիմա էլ էլեկտր հաշվիչի տեղ սարքենք։ Հիմնական մարդիկ, ովքեր ապրել են 500 գանի տներում, որտեղ որ հաշվիչները գտնվում էին տան մեջ, բոլոր այդ քարերը հանում էին առանց մտածելու, որ կարող է պատայի մի օր իրեն շենքերը փլվի։ Եվ դա կատարվեց, երբ որ երկաշարժը եղավ։ Դա կարտատարվեց, մարդկանց թվում էր, որ այդ քարերը այդքան պետքական չեն, իրենց հեռախոս ավելի կարևոր էր, որ պատից մի հատ քար հանվի եւ հեռախոսը դրվի այդտեղ։ Իրենց էլեկտրոհաշվիչը ավելի կարևոր էր, որպեսզի այդտեղից 2 հատ քար հանվի եւ իրենց էլեկտրոհաշվիչը դրվի այդտեղ։ Եվ ամեն մի մարդ իր չափով դուլացնում էր այդ շենքը։ Իր չափով օրերից մի օր, երբ որ մեծ փորձությունը պիտի գար մեր լորվա մարզի վրա, հենց Կիրովականի վրա, հենց Սպիտակի վրա, հենց պիտի գար Լենականի վրա, Գյումրի, ապա այդ ժամանակ արդեն դերևած այդ շենքը, թե ինչքան վնաս հասցրել մարդը հենց այդ շենքին, հենց իր ձեռքով։ Այսօր մենք պիտի գնահատենք իրար ու պիտի հասկանանք, որ ամեն մի քույրիկ, ամեն մի եղբայր այդ շինության վրա իր ուրույն տեղը ունի, ու պետք չի որ մեր մտքերի մեջ, մեր զգացմունքների մեջ մենք վերցնենք եւ նրան հանենք ընդեղից, նա չրնի էլ կլնի, այն մեկը չրնի էլ կլնի, այստեղ պիտի լինի այս բանը։ Աստված իր ստրուկտուրան ունի, Աստված գիտի ինչպես վարվի, եւ Աստծո համար ամեն մի հոգին, ամեն մի անձնավորությունը խիստ թանկ է, եւ Աստված նայում է իր որդու Սուրբ Արյան պրիզմայով այդ հարցին։
եւ Աստված հրաման տվեց, որ ժողովքի խորանը կառուցվի, կառուցվեց բոլոր մարդկանց միջոցով, բոլոր մարդկանց, անգամ այն խառնիչաղան ժողովուրդը, որոնք որ դուրս էին եկել, որպեսզի գնան Իսրայելի հետ Կանանու երկիրը, անգամ նրանց Աստված չառանձնացրեց, այլ բոլորից ուզեց, թե տարբեր գույնի բրդերը, տարբեր գույնի կաշիները, թե ոսկին, թե արծաթը, թե պղինձը եւ թե թանկարժեք քարերը, ամեն մեկը իր ջանքի համաձայն ինչքանին կկամենում էր, այդքան բերում էր, ամեն մի անձնավորություն եւ դրանցով կառուցվում էր։ Աստված ուզում էր ասի, որ հիշեք, երբեք չմտածեք, որ մենակ ձեզանով կառուցվեց այդ տաճարը, հանկարծ չմտածեք, որ այդ խորանը մենակ ձեզանով կառուցվեց, հանկարծ չմտածեք, որ նրանք պետք չէ, որտեղ ամեն մեկից Աստված մի բան վերցնում է։ Այսօր դու այստեղ նստած ես, չկարծես, չմտածես, չկասկածես, որ դու խիստ պետք ես Աստծո շնորհությանը, դու խիստ պետք ես Աստծո շնորհությանը, Աստված խիստ քո կարիքը ունի։ Եվ այսպես եկեք մինչև Գործ Կարաքելոս թուղթ։ Գործ Կարաքելոս թղթի մեջ մեր շատ սիրելի Ստեփանոսը պատրաստվում էր Միքայելի, եւ այդ քայլով նա կանգնած էր հաստատ ու գրված է, որ նրա դեմքը հրեշտակի պես փայլում էր, եւ նրան մարդիկ ուզում էին սպանել, բայց նա բերեց մի կարճ պատմություն, եւ այդ կարճ պատմությունով ներկայացրեց Աստվածաշունչը, եւ հասավ մինչեւ ժողովքի խորանը, եւ նա ասեց, խորանը մեր հայրերով հասավ մինչեւ Դավիթը, Դավիթը գտավ շնոր Տերոջը առջև։ Բարեկամներ, մի տարօրինակ բան, երբ որ նա խոսում է այսպես, ասում է, Դավիթը գտավ շնոր Տերոջը առջև, ինչի՞ նա բերեց, հասցրեց այստեղ եւ հանկարծ կտրուկ կտրեց Եվ Դավիթի մասին ներկայացրեց, որ Դավիթը շնոր գտավ Տերոջը առջև։ Սա ինչ էր նշանակում։ Մինչև այդ մի քանի համար առաջ 700 գլխի մեջ Գործ Կարաքելոս թղթի ներկայացնում է այսպես. Բայց դուք մերժեցիք իմ խորանը, եւ դուք ընտրեցիք ձեր հռեմփա Աստծո աստղը եւ մողոքի վրանը, այսինքն մողոքի խորանը, մողոքը, սա մի ահավոր էր, մի չաստված, սա մի կուրք էր, որին որ Իսրայել ժողովուրդը սկսեց պաշտել իր կյանքի մեջ, եւ այն խորանը, որ Աստված տվել էր, սրանք անարգեցին իրենց սրտի մեջ։ Մենք այսօր լիակատար հասկանում ենք, ինչ բան է եկեղեցին։ Մենք իրոք հասկանում ենք, որ եկեղեցին դա մի անտեսանելի ստրուկտուրա է, դա մի անտեսանելի հոդակապ է, որով որ ամեն մի անդամ կապված է եւ աճում է դեպի գլուխը, դեպի Քրիստոսը։ Մենք հասկանում ենք, որ այդ խորանի գլուխը ինքը Քրիստոսն է։ Մենք հասկանում ենք, որ այդ եկեղեցու գլուխը ինքը Քրիստոսն է։ Մենք հասկանում ենք սա, եթե մենք սա հասկանում ենք, ես հարց եմ տալիս ձեզ, գրված է, անոնք են Աստծո որդիները, որոնք որ Աստծո հոգով կշարժվեն, ասա ինձ խնդրեմ, վերջի մեկ շաբաթվա ընթացքում դու երբ ես զգացե Աստծո հոգու ներկայությունը քո կյանքի մեջ, դու երբ ես ստացե Տերոջից հայտնություն վերջի մեկ ամսվա մեջ, վերջի մեկ տարվա մեջ, քանի գործողություն է քո կյանքում կատարվել, որ տեսել ես, որ սա հրաշագործություն է եւ որի մասին պիտի վկայիր, երբ որ քո կյանքում կատարվել է հրաշք ու Աստված քո կյանքում գործել է, քանի անգամ ես կաններ հրթակել ու հրատարակել, քանի անգամ ես վկայել այդ մասին, որ Աստված այս բանը քո կյանքում կատարեց, եթե դու հասկանում ես, որ եկեղեցու գլուխը Քրիստոսն է, եւ դու անմիջական կապ պիտի ունես գլխի հետ եւ նանով շարժվես, որպեսզի աճես կյանքի մեջ, Տերը օրհնի քեզ։ Նկատում ենք հետեւյալը. Խորանը, որ Աստված մեզ տվեց, հասավ մինչեւ Դավիթ, սա գտավ շնոր Տերոջը առջև, գրված էսպես, եւ աղոթում էր, խնդրում էր, որպեսի ինքը տեղ գտնի, ապրելու տեղ գտնի Աստծո համար։ Միակ անձնավորությունը, միակ մարգարեն, միակ քահանան, որը երբևից է փնտրել է Աստծո համար բնակարան, դա եղել է Դավիթը։ Ոչ մի անձնավորություն երկրի վրա, ոչ մի քահանա, ոչ մի մարգարե չի արել այս բանը, ինչ արել Դավիթը։ Դավիթը միակն էր, որը որ տարօրինակ ձևով մտածում էր, որտեղ տուն սարքի, որ Աստված ապրի։ Եվ նա ասում էր, իմ գլուխս պիտի չդնեմ բարձիս, իմ աչքերիս հանգիս պիտի չտամ արտևարուկներիս, պիտի չթողնեմ փակվի, մինչև որ Աստծո համար բնակարան սարքեմ, կառուցեմ։ Եվ Աստված ուղարկեց Նաթան մարգարեին, Նաթան մարգարեին եկավ Դավիթի մոտ ու ասեց, դու պիտի ինձ համար տուն կառուցես։ Աստված ուզում էր ասի, ինձ համար շատ հաճելի է, որ դու ուզում ես ինձ համար տուն կառուցես, բայց դու ինձ համար չես կատուն կառուցես, երկինքը ինձ չի պարփակի, երկիրին ոտքերի սպատվանդանն է, որտեղ պիտի ինձ համար դու տեղ կառուցես, որտեղ ես բնակվեմ, Աստծո համար բնակարան, բայց Աստծո համար ամենակարևորը դա չէ, այլ նա, որ Դավիթը որպես մարդ ուզում էր Աստծո համար բնակարան կառուցի, բնակարան, հաճախակի լինելով միշենորական արշավների մեջ,
Հաճախակի լինելով տարբեր երկրներում, բնակվել եմ տարբեր տիպի տեղերում։ Ունեցել եմ տարբեր տիպի բնակարաններ, ասենք, որտեղ որ ես բնակվել եմ, եւ շատ տեղեր հնարավորություն չեմ ունեցել թե քնելու, թե լողանալու, թե լվացք կանելու, թե հաց ուտելու, տարբեր վիճակներ։ Բայց օրերից մի օր, երբ որ իմ ձեռքին կար բալանի, եւ ես այդ բալանին մտցրեցի փականի մեջ, որպեսզի բացեմ դուռը, Սուրբ Օքին խոսեց իմ սրտին։ Եվ Սուրբ Օքին ինձ ասեց. Այնպես դու, այդպես էլ ես, չունեմ տեղ, որտեղ բնակվեմ։ Ես բնակվելու տեղ եմ ուզում։ Բնակվելու տեղ։ Եվ Խորանը դա միջոց է, որտեղ ես պիտի բնակվեի Իսրայել ժողովրդի մեջ։ Իսրայել ժողովրդի որդիների մեջ ես պիտի բնակվեի։ Բայց ոչ թե ֆիզիկապես պիտի բնակվեի այդտեղ, այլ հոգով այնտեղ պիտի հանգստանայի։ Աստված իր հանգիստն է ուզում։ Բարեկամներ, մենք միշտ Աստծուն նայում ենք որպես մի հզոր գիգանտի, որպես ամենակարող, անսկից պոն վաղճան, բայց երբեք Աստծուն չենք նայում, որ կա մեկը, որին մենք կարող ենք հաթավորել, որին մենք կարող ենք նրա ոտքերը լվանալ, որին մենք կարող ենք նրան որպես ջուր կամ որպես տիրակալ ընդունել։ Մենք Աստծուն միշտ նայում ենք որպես ոչ մի բանի կարիք չունեցողի, բայց երբեք չենք մտածում, որ Աստված կարիք ունի, որ պարզապես գնանք եւ իր ներկայության մեջ պարզապես լռենք իր հետ, պարզապես լռենք իր հետ։ Աստված ուզում է, որպեսզի մենք հասկանանք իր սիրտը, ինչ էր ուզում անի Աստված, ինչ էր սա։ Եվ նույն գործկարակելով ստղթի մեջ, երբ որ առաքյալներ հավաքվեցին, առաջին եզերական ժողովում վեր կացավ Աստուծո մարդը եւ ասեց. «Որ Աստված ասեց, պիտի ետ դառնամ եւ պիտի վերականգնեմ Դավիթի վրանը», այսինքն Դավիթի խորանը։ Ես չեմ կարող հասկանամ, դուք կարող եք ինձ ցույց տալ այդտեղը, որ եթե Աստված ինչի մեջ կար Մոսեսի խորան, եթե այնտեղ կար Մողոքի խորան, ես չեմ տեսնում իսկ որտեղ է Դավիթի խորանը։ Որտեղ Դավիթ այդ խորանը պատրաստեց, որ Աստված ասում է, ես պիտի վերականգնեմ Դավիթի խորանը։ Որտեղ էր այդ խորանը։ Ինչ էր կատարվում, ով կարող են ցույց տալ։ Եվ Աստված չեր ուզում վերականգնի Մոսեսի խորանը։ Աստված չեր ուզում մեկ այլ խորան վերականգնի։ Աստված ուզում էր վերականգնի Դավիթի խորանը։ Սա խոսում է նոր ուխտի մեջ։ Սա երուխտի բացատրականը տրվում է նոր ուխտի մեջ։ Աստված իր հոգով բացատրում է իր խոսքի ուժը եւ իր խոսքի իմաստը։ Այսօր մենք նոր ուխտյան գաղափարախոսություն ունեցող մարդիկ ենք։ Մենք Քրիստոսի արյան գինն ենք ու հավատված ենք Քրիստոսին մեծանելու համար, որովհետեւ մենք դրա կարիք ունենք։ Բայց այսօր Աստված, երբ որ նայում է ինձ ու քեզ, մեր սրտերի մեջ Աստված կամենում է այդ Դավիթի խորանը վերականգնի թե չէ, եւ ո՞րն է այդ խորանը։ Ո՞րն է այդ խորանը։ Եթե մենք մի քիչ առաջ գնանք ոչ միայն վերջաբանություն, ապա մենք կտեսնենք 21-րդ գլխի մեջ, մոտավորապես 3-րդ խորքում խոսքում հայտնության գրքի, որտեղ գրված է այսպես, որ Աստված ասեց. «Ահա Աստծո խորանը մարդկանց որդիների մեջ, եւ Աստված պիտի հավիտյանս բնակվի այնտեղ»։ Այնտեղ նույնպես խոսեց խորանից։ Բայց Սողոմոնը Աստված կառուցել էր տաճար, բայց տաճարից չէ խոսում այնտեղ, բայց խորանից է խոսում։ Մենք միշտ ուզում ենք կառուցենք մեծ տեղամասեր, մենք ուզում ենք կառուցենք տեղամասեր, որտեղ կհավաքվեն հազարավոր մարդիկ, հավաքվեն, աղոթենք եւ այնտեղ կարդանք եւ այնտեղ կարոզենք, այնտեղ կատարենք հրաշագործությունները, բժշկություններ, տարածքներ, որտեղ մենք պիտի Աստծուն երկրպագենք։ Բայց Աստված այդ տարածքների փոխարեն մեր մեջ ուզում է տեսնի մի բան, որը ինքան վարում է խորան։ Եվ ինքը ուզում է վերականգնել Դավիթի խորանը մեր սրտերի մեջ։ Որն է այդ խորանը։ Որն է դա։ Մի պարզագույն մանկական վերաբերմունք։ Մի պարզագույն իրավիճակ, որտեղ Դավիթը որպես մարգարե իսկապես, ինչպես որ եղբայրը մի քիչ առաջ ասեց, իր սիրտը պատրաստել էր, որ Աստված բնակվի իր սրտի մեջ։ Եթե Աստված բնակվում է այդ սրտի մեջ, ապա իսկականից այդ սաղմոսը, 110-րդ սաղմոսը, երբ որ մենք կարդում ենք, տեսնում ենք, որ արշալույսի շուտ Դավիթը վեր էր կենում, դեռ լույսը չբացված վեր էր կենում, ու սկսում էր փնտրել Աստծո ներկայությունը։ Դու որպես հոգևոր անձնավորություն, որպես հավատացյալ մարդ, դու փնտրում ես Աստծո ներկայությունը, կա այդ բանը քո կյանքիդ մեջ, քեզ հետաքրքրում է, թե ինչու էր Աստված ուզում այդ խորանը վերականգնի, թե ոչ, ինչն էր նպատակը, խորան, խորան, Դավիթի խորան, Մովսեսի խորան, վերջում Աստծո խորան, ո՞րն էր այդ խորանի իմաստը, ինչ էր ուզում Աստված սրանով ասի։ Բարեկամս, ուշացույն դարձրու,
39-րդ սաղմոսի մեջ ռուսական թարգմանության գրված է այսպես. Որ զոհի ու ողջակեզի չհավանեցիր, այլի մակարջները զբացեցիր։ Եվ ես ասեցի, գիրքի տոմսի մեջ ինձ համար գրված է. Ահա քո կամ ով Աստված քո կամքդ կատարելու և քո օրենքդ իմ սրտիս մեջ է։ Շատ մարդիկ կան այսօր տեղից վեր են գնում ու գոռում տարբեր ռաբիններ, տարբեր քարոզիչներ, որ Տորան, հնգամացյանը Մովսեսի, դա Քրիստոսն է, և Քրիստոսը դա հնգամացյանն է։ Ամեն անգամ վեր են գնում ու սկսում մեր ուշադրությունը տարբեր կետերի սևեռել։ Բայց այն, որ մարդը պիտի շփվի Աստծո որդու հետ, բայց այն, որ մարդը Աստծո հետ կենդանի հարաբերություն պիտի ունենա, սրա մասին լռություն կա։ Տարբեր գեղեցկախոս խոսքերով, փիլիսոփայական մտքերով զարմացնում են մեզ, բայց մենք ընդամենը զարմանում ենք ուրիշ ոչ մի բան։ Բայց երբ որ մենք շփվում ենք Աստծո հետ, երբ որ փնտրում ենք նա ներկայությունը, այ այդ տեղը, որտեղ մենք ուշեղանում ենք ու հասկանում ենք ով է Աստված, ու սկսում ենք ձևավորվել ինչպես ինքը, եւ նրա որդու կերպարը սկսում է կերպարանավորվել մեր մեջ։ Հիմա նայենք, տեսենք, Քրիստոս ասեց, «Քո օրենքդ իմ սրտիս մեջ է»։ Ես քեզ ուզում եմ հարց տամ. Ո՞րն էր Աստծո օրենքը, որ Քրիստոսի սրտի մեջ էր։ 10 պատվիրանները, միգուցե այն 613 պատվիրանները, որ հրեաները ստեղծեցին այդ 10-ի վրա, միգուցե դրանք էին, որ Քրիստոսի սրտի մեջ էր։ Ո՞րն էր այդ օրենքը, ինչ էր ուզում դառնով ասի Աստծո մարդը, որ քո օրենքը դին սրտից մեջ է։ Դու կարդացել ես նոր ուխտը։ Նոր ուխտի մեջ կա մի բան, մի խոստումք, որ Աստված տվել է քեզ։ Նոր ուխտի մեջ կա այսպեսի խոսք. Ես իմ օրենքս պիտի գրեմ ձեր սրտերի մեջ, ու իմ երկյուղս պիտի դնեմ ձեր մեջ, որպեսզի դուք ինձանից ետ չկանգնեք։ Աստված ունի այնտեղ մոտավորապես 9 խոստումքներ, նոր ուխտի մեջ, մեզ հետ կատարված ուխտի 9 խոստումքներ, որոնցից 2-ը սրանք են։ Առաջինը, որ Աստված իր երկյուղը դնում է մեր սրտի մեջ, երկրորդը, որ Աստված իր օրենքը գրում է մեր սրտերի մեջ։ Ո՞րն է օրենքը։ Ո՞րն է օրենքը, ինձ կարող եք բացատրել։ Այն օրենքն է սա, որը որ արգելում ես, այն օրենքն է սա, որը որ թույլ ես տալիս, այն օրենքն է, որ ասում ես, սա կարելի անել, իսկ սա չէ կարելի անել, ո՞րն է այդ օրենքը։ Եբրայեցի թղթի մեջ գրված է մի հետաքրքիր բան։ Գրված է 9-րդ գլխում, թե ինչպեսի կարույցուն է ժողովրդի խորանը։ Եվ Աստծո մարդը բացատրելով ժողովրդի խորանը, գալիս ասում է մինչև Քրիստոս և ասում, որ Քրիստոսը գալիք բարիքների քահանայապետը, եկավ նոր և կատարյալ խորանով, այսինքն անձեռակերպ, և իր մի զոհաբերությամբ հավիտենապես մեզ սուրբ ու կատարյալ արեց Տերոշի առջև։ Եվ գրված է այսպես, և այս միակ կամքով, այսինքն նա, որ ասում էր, գալիս եմ քո կամքդ կատարելու, այս միակ կամքով, այսինքն նա հասկացել էր Աստծո կամքը, Քրիստոս հասկացել էր Աստծո կամքը, որտեղ որ Աստված ուներ մի կամք, և ասում է, ես եկել եմ քո կամքդ կատարելու, ո՞րն էր այդ կամքը, ո՞րն էր սա, Աստված մի մարդ էր ուզում, մի հոգի, մի ազնավորություն, որը թույլ կտա, որ Աստված իր հետ վարվի ոնց որ ինքը ուզում է, մի ազնավորություն, և նա չէր գտնում այդ մարդուն, Աստված վերեն նայեցավ մարդկանց որդիների վրա, որպեսզի տեսնի, թե կա արդյոք իմաստուն մեկը, որ զասպած փնտրե, մեկը չկա, մեկն էլ չկա։ Դու փնտրում ես Աստծուն։ Դավիթը, խորանը նրա, միակ, միակ անձեռակերտ խորանը հին ուխտի, նրա սիրտը փնտրում էր Աստծուն, նա առանց Աստծու չէր կարողանում, իր բոլոր անկումների մեջ, իր բոլոր դժվարությունների մեջ, նրա նպատակն էր Աստծո ներկայությունը։ Դու կարող ես ժամերով աղոթես, դու կարող օրերով ծում պահես, դու կարող ես ինչքան ժամանակով Աստծո շունչ կարդաս, դու ունես Աստծո ներկայությունը, դու շփվում ես Աստծո հետ, եթե դու Աստծո հետ չես շփվում, եթե դու չունես այդ ներկայությունը, քո ամբողջ ճանաչումը զրո է։ Դու հավաքվել ես ինչի համար, որպեսզի դու կարողանաս Աստծո հետ այդ կենդանի հարաբերություն ունենաս։ Եվ Աստված ասում է, պիտի վերականգնեմ Դավիթի խորանը։ Այսինքն Աստծուն է պատակն քո կյանքի մեջ, որպեսզի քո դու փնտրես Աստծուն, դու լինելով ոչ հեռու Աստծուց, հիշեք, 17-րդ գլուխը գործ կարակելու թղթի, հիշեք Աթենքի քարոզը,
որտեղ որ Պողոս Առաքյալը քարոզում էր, նա այնտեղ ասում է, որ Աստված բոլորին դրեց խավարի մեջ։ Որ մարդիկ խարխապելով փնտրեն իրեն, թեկուզ ինքը նրանցից հեռու չէ։ Աստված քեզանից հեռու չի, բայց անկած Աստված քեզ դնում է խավարի մեջ։ Ինչու՞։ Աստծո նպատակն է, որպեսզի դու փնտրես Աստծուն։ Աստծո նպատակն է, որպեսզի դու ունենաս Աստծուն։ Նա ունի նպատակ, նա ուզում է, որպեսզի դու իրան փնտրես։ Ես ուզում եմ այստեղ կանգնեմ, մի քիչ երկրային բաներից խոսեմ ձեզ հետ։ Եվ այսպես հանդիպում են երկու հոգի։ Ադամը պիտի հանդիպի Եվային։ Ադամը, երբ որ քնեց, Աստված նրան քուն տվեց, Ադամը քնեց։ Չի գրված, որ Աստված Ադամին արթնացրեց, բայց մենք հասկանում ենք, որ արթնացրեց։ Ադամը քնեց։ Ու երբ որ Ադամը վեր կացավ քնից, նա զգաց, որ իրանից մի բան է պակասել։ Ադամը զգաց, որ իրանից մի բան է պակասել, որ ինքը անկատար է։ Աստված Ադամից վերցրել էր մի բան, նրա կողը։ Դրա մեջ մեծ իմաստ կար։ Ժամանակին, երբ որ մեկը ինձ հարցրեց, մենք աշխատում ենք իրար հետ էլեկտրոն գործարանում, նա ինձ հարցրեց. Ինչ է, էլ կավ չկար, որ Աստված որոշեց Ադամի կողը վերցնի։ Ես նա այդ ուզում էի կռիվ անեմ։ Ես ուզում էի նա այդ կռիվ անեմ, ես կարծեցի, որ ինքը ինձ ծաղրում է։ Բայց նա ինքան խոր բաներ հարցնում, եւ իմ անմտությունը ու երիտասարդական անիմաստությունը պարզապես հազիվ զսպեցի։ Հետո տեսա, որ ինքան խոր բաներ ասում։ Իսկապես էլ կավ չկար, էլ երկրի թոս չկար, որ Աստված վերցներ եւ Եվային ստեղծեր, որ անպայման Ադամի կողը պիտի վերցներ։ Եվ այսպես Ադամը զարթնեց։ Երբ որ Ադամ աչքերը բացեց, նա զգաց, որ այդ կատարյալ Ադամը այլևս կատարյալ չի, որ նա ինձ մի բան է պակասել։ Եվ հանկարծ Աստված բերեց Եվային, կանգնացրեց Ադամի առաջ։ Երբ որ Ադամը նայեց Եվային, եւ հանկարծ հասկացավ, որ իր կատարելությունը իստեղ կգա միայն մի դեպքում, եթե ինքը լինի Եվայի հետ միասին, որ առանց Եվայի ինքը կատարյալ լինել չի կարող։ Ինքը հասկացավ, որ իրենից պակաս է այս սա։ Երիտասարդ ուզում է ամուսնանա, ճիշտ է անում։ Երիտասարդուհին ուզում է ամուսնանա, ճիշտ է անում։ Մեկը ուզում է ունենա հավատարիմ կին, մեկը ուզում է ունենա հավատարիմ ամուսին, երկուսն էլ ճիշտ են։ Եվ ընտանիք են կազմում, ճիշտ են անում։ Բայց չգիտես ինչու, հազարների ու միլիոնների մեջ գնում ես տարբեր երկրներ գալիս, կանգնում ես միտեղ, մեկ է տեսնում ես, որ այս կինը քո բաժինն է։ Գալիս ես միտեղ, կանգնում տեսնում ես, որ այս տղամարդը քո բաժինն է։ Սա ինչ է, սա որտեղից։ Դու ուզում ես, որ դու ինքը այստեղ ա, որ կարող ես իրար հետ կատարելություն լինել, հենց այստեղ։ Բայց եթե դու կազմես ընտանիք եւ դա լինի Աստծուց, ու դու կօրհնվեք ու շատ-շատ զավակներ ունենաք ու լա շատ բարիքներ ունենաք, թողտերը օրհնի ձեզ։ Բայց միևնույնն է, երբ որ դու գնում ես որևիցե տեղ, քո սրտիդ մեջ դու ուզում ես, որ քո տան մեջ ինչ-որ մեկը սպասի քեզ։ Դու ուզում ես, որ քո ամուսինը սպասի քեզ։ Դու ուզում ես, որ քո կինը սպասի քեզ։ Դու ուզում ես, որ քո զավակը սպասի քեզ։ Դու ուզում ես, որպես ինչ-որ մեկը սպասի քեզ, մանավանդ կին ու ամուսին հասկացողության մեջ, որ անպատճառ հենց ու ժամի գնաստուն տեսնես լույսը վառած է, լուսատիտիկ կա այնտեղ, մի փոքր լույս կա, որպես երեխային ինչ խանգարի, ինքը բոլոր լույսերը հանգցրել է կինը, եւ մի փոքր լույսի տակ ինքը սպասում է քեզ, մտնում է տուն, ախի չես քնե, ի՞նչ նպատակը որ չես քնե, քեզ էի սպասում, բայց ինչ չես քնե, ես շատ ուզում եմ որ դու քնես, դու հիվանդ ես, այս դժվարությունն ունես, ի՞նչ չես քնե, դե չգիտեմ, սպասում էի քեզ։ Հենց որ գալիս է, մեկ էլ տեսնում ես կինը, ննջեց, որովհետեւ արդեն իրա սիրելին եկել է տուն։ Աստված ուզում է, որպեսզի իր կինը սպասի իրան։ Աստուն նպատակն է, որպեսի, երբ որ ինքը գալիս է, իրան սպասեն։ Աստված ասում է այսպես. ես եկա, ու ինձ ոչ մեկը չսպասեց, ես ձայն տվեցի, ոչ մեկը չպատասխանեց, ես խոսեցի, ոչ մեկը չլսեց, ես այ 66-րդ գլխում, ես այ 53-րդ գլխում գրված է, ես կանչեցի ու ոչ մեկը ձայն չհանեց։ Աստված ուզում է, որպես այսօր մենք ձայն անենք իրա խոսքին, իրա մտքին։ Աստված ուզում է, որպեսի մենք սպասենք իրեն։ Աստված ուզում է ինքը շարժվի, բայց իրան սիրտը պետք որ սպասեն, իրեն սպասի։ Եվ Աստված ասում է, ես պետքա վերահաստատեմ, ես պետքա վերստեղծեմ Դավիթի խորանը։ Ինչու? Որովհետև Դավիթի խորանը հենց այն պրոցեսն է, որտեղ որ Դավիթ առանց Աստծո չէր կարողանում ապրի։ Մարդը պիտի ուզենա Աստծո ներկայությունը,
Մարդը պիտի փնտրի Աստծո ներկայությունը։ Առանց Աստծո ներկայության մարդու համար կյանքի իմաստ չունի, բայց մարդը իր կյանքը լսում է հեռուստացույցով, մարդը իր կյանքը լսում է համբյուտերով, մարդը իր կյանքը լսում է տարբեր բաներով, անգամ սուտ քարոզներով, անգամ բարբաջալքներով, բայց ոչ Աստծով, որովհետև որպեսզի դու Աստծով լցնես քո կյանքը, դու պետք է առանձնանաս։ Որպեսզի դու Աստծով լցնես քո կյանքը, դու պետք է մենակ մնաս։ Որպես դու Աստծով լցնես քո կյանքը, դու պետք է առանձնանաս անգամ ամենասիրելի մարդուցդ, քո ամուսնուց կամ քո կնոջից, պիտի առանձնանաս, պիտի քո անկյունը գտնես, պիտի այնտեղ մնաս ժամերով, ծնտի գազ Աստծո առաջ, խնդրես նրա ներկայությունը, բայց Աստծուն ասես, առանց քեզ չեմ կարող, դու իմ թթվասինն ես, ես ուզում եմ քո ներկայությունը տես, ես չունեմ քեզ, ես կարդում եմ ու դու չկաս, ես աղոթում եմ ու դու չկաս, ես ծով եմ պահում ու դու չկաս, ների իմ մեղքը, ների ինձ, պատասխանի ինձ, եթե ես սխալ եմ ցույց տու իմ սխալը, ես կուղեմ, ասա ինձ, ուշ տու ինձ, օգնի ինձ, հանդիմանի նախատի ինձ, խփի ինձ, մենակ մի թողնի ինձ, մի թողնի ինձ, մի թողնի ինձ, ես քո ներկայությունն եմ ուզում, աղաչում եմ քեզ, Տեր ասեց, Տերը չասեց, որ դու Եթե սուրբ լինես, ես կպատասխանեմ քեզ։ Տերը ասաց, եթե դու արդար լինես, ես կպատասխանեմ քեզ։ Տերը ասաց, եթե դու շատ աղոթես, ու շատ ծոմ պահես, շատ սուրբ դիտարտաս, շատ քարոզես, շատ հոգիներ փրկես, վերես փրկության, ես կպատասխանեմ քեզ։ Տերը ասեց, եթե ինձ փնտրես, քո մինա անկում ապրած վիճակի մեջ, քո ամբողջ սրտով ու քո ամբողջ հոգով պիտի գտնես ինձ։ Դու պիտի գտնես ինձ։ Երկրորդ օրինակ 4 գլխի մեջ 28-ից 31-րդ խոսքեր։ Եվ հոլ, քարե փայտե Աստվածներ պիտի պաշտես։ Եվ երբ որ վերջին օրերը այս բոլոր նեղությունները քո վրա գան, եւ դու ետ դառնաս, եւ քո Եհովա Աստծո երեսը փնտրես, եւ դու պիտի գտնես նրան քո ամբողջ, եթե փնտրես նրան քո ամբողջ սրտով եւ քո ամբողջ հոգով։ Քո Տեր Աստծո ողորմած Աստծո լալով քեզ պիտի չթողու ու քո հայրերի դերտում արածուխը պիտի չմոռնա։ Օրհնյալա իր Սուրբ անունը փառք իրան։ Ես սա քիչ էր, ինքը Քրիստոսով ապացուցեց սա։ Երբ որ մենք մեղավոր էինք, Քրիստոս ճիշտ ժամանակին մեզի համար մեռավ եւ հարություն առավ, որպեսզի մեզ արդարացնի։ Նա մեռավ, որպես մեղավորների համար հարություն առավ, որպեսզի ասարշիվ կանգնի եւ ասի. սրանք այլևս մեղավորներ չեն, սրանք են արդարներ են, որի մայան դինեն քո արշավ։ Այսօր դրա համար ենք մենք հավաքվել։ Հավաքվել ենք, որպեսզի Քրիստոսին երկրպագենք ու ասենք. Աստված Դավիթով ցույց է տալիս Քրիստոս խորանը, այն խորանը, որը հայտնության գրքի մեջ պիտի գոչի ձայնը ու պիտի ասի. «Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ»։ «Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ»։ «Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ»։ Այսինքն Քրիստոսով Աստված մեզ սովորացնում է փնտրել Աստծո ներկայությունը, փնտրել Տերոջ ներկայությունը։ Դուք կարծում եք, որ Քրիստոսի համար քարոզելը հեշտ է։ Դուք կարծում եք, որ այդքան բժշկությունները անելը հեշտ է։ Դուք կարծում եք, որ օրերով քայլելը, քայլելը ու քայլելը գնալը տեղից-տեղ ու տեղից-տեղ հեշտ է։ Դուք կարծում եք, որ երբ որ գնում եք, այստեղից դուրս էին անում, այնտեղ վրեն թքում, այնտեղ են անվանում այն անբորիականի որդի Քրիստոսին։ Ո՞վ անուններ էին տալիս, որովհետև նա անդադիժեցնում էին, որ Հովսեփը իր հայրը չի, որին կծրվել առանց հոր։ Դուք մեկ կարծի, որ նման ազնվորության կյանքը երկրի վրա եղել է հեշտ։ Մեր տարիների, մեր օրերի մեջ որտեղ գիտությունը ապացուցում է, որ կինը կար առանց տղամարդու զավակ ունենա ու դա հրաշքա 23 քրոմոսոմով, չեմ ուզում խորանամ սրա մեջ։ Մենք պիտի հասկանանք, եւ ահա այդքան բժշկություններ, այդքան ծառայություններ մատուցելուց հետո աշակերտները, կառաքյալները քնած են, բայց ինքը տեղից վեր է կենում եւ գնում մի անապատ տեղանաս։ Անապատը դա ավազներ չի, դա մի տեղ էր, որտեղ մարդ չկար, նպատակը մի բան էր, Աստծու հետ կոնտակտ ստեղծելը, Աստծու հետ շփվելը, նպատակը մի բան էր, փնտրել Աստծու ներկայությունը այդ դժվարությունների մեջ։ Կարծում եք, թե սով չկար նրա կյանքում, կարծում եք ուտելու կամ հանգստանալու կարիք չուներ նավակի մեջ, երբ որ նավաբեկություն էր, այդ ինչքան պետք է հոգնած լիներ, որ նա քներ նավախելին, բայց նա հոգնած էր եւ նա քնում էր նավախելին։ Հասկանում եք, թե չէ, այսինքն նա որպես սովորական մարդ աշխատում էր ճանապարհը, շատ դժվար է, շատ դժվար։ Եթե հիմա եղբայրը ասում է, որ պաշտամունքից հետո պիտի գնա լեջան, մենք հասկանում ենք, որ եղբոր համար դժվար է,
Տեղի ստեղ ծառայությունը ծառայություն։ Հարցից հարց։ Մենք պետք է հասկանանք սա։ Եվ պետք է իրար գնահատենք, իրար գիտակցենք։ Աստծո նպատակն էր, որպեսի ցույց տա Մովսեսի խորանը, դա խորհրդապատկերն էր այն խորանի, որը որ Աստված պիտի ցույց տար Դավիթով։ Դավիթի խորանը դա այն խորհրդապատկերն էր այն խորանի, որ հայտնության գրքի մեջ Աստված պիտի ցույց տա, որ ոչ թե մեծ տաճար, այլ Աստծո խորանը մարդկանց մեջ, այսինքն դուք եք Աստծո տաճարը։ Եվ ձեր մեջ է խորանը, եթե դուք փնտրում եք Աստծուն։ Ձեր մեջ է խորանը, եթե ձեր սրտերը փնտրում են Աստծուն։ Ձեր մեջ է խորանը, եթե ձեր ամբողջ սրտով ու ձեր ամբողջ հոգով եք փնտրում Աստծուն։ Թող Տերը օգնի մեզ, որ ընկանենք այս խոսքը։ Թող Տերը օգնի մեզ, թող Տերը ձեռք մեկնի մեզ, որպեսզի այս խոսքը մեր սրտերը անհանգստացնեն, մեր հոգիները անհանգստացնեն, որ քունը մեր աչքերից փախչի, որ մենք չկարողանանք քնենք, որ առավոտը շուտ վեր կենանք ու չկարողանանք ու Աստուն ասենք, ինչու ես մեր քունը փախցրել մեզանից, որպեսզի Տերը ցույց տայի հոգով, որ ուզում են, որ դու վեր կենաս եւ արշալույսի շուտ բրկե, խնդրես իմ ներկայությունը, փնտրես իմ ներկայությունը քո ընտանիքի համար, փնտրես իմ ներկայությունը քո եկեղեցու համար, փնտրես իմ ներկայությունը քո համայնքի համար, փնտրես իմ ներկայությունը քո ծառող եղբայրների համար, փնտրես իմ ներկայությունը քո հարևանների համար, փնտրես իմ ներկայությունը քո կյանքի մեջ անընդհատ բոլոր այն մարդկանց համար, որոնց դու չես ճանաչում եւ որոնք չգիտեն, որ քո փնտրմունքները Աստծուն թույլ են տալիս, իրավական հիմք են տալի, որպեսզի նա կյանքի մեջ գործի։ Թող Տերը օգնի մեզ։ Գանք աղոթքով Տերոջ առաջ։ Փառք Քրիստոս։